Հրապարակը գրում է մայրաքաղաքի ամանորյա շքեղ լուսավորությունը հարկատունների վրա ծանր է նստել։ Թանկարժեք են ոչ միայն լույսերը, այլև տեղադրումն ու հավաքումը։ Երևանի քաղաքապետարանը հոկտեմբերին 176 միլիոն դրամի պայմանագիր է կնքել Cinemart SP-ի հետ։ Այդ գումարի դիմաց ՍՊ-ն պետք է հետևեր քաղաքապետարանի պատվիրած լույսերի արտադրման գործընթացին, որոնք դրանք տեղափոխեր Հայաստան անվտանգության միջոցներով կահավորված տարածքի վարձակալության ծառայություն մատուցեր, հետո լուսավորության տեղադրման ապամոնտաժման պահեստավորման ծառայություններ, այսինքն լույսերի գինը սրա մեջ չի մտնում։ Քաղաքապետարանը այս պայմանագիրը կնքել է առանց մրցույթի մեկ անձից։ Cinemart SP-ն պատկանում է հանրային հեռուստաընկերության ռազմավարական ծրագրերի պատասխանատու Ռուբեն Շահինյանին, ով ընկերության տնօրենն է։ Ի սկզբանե պայմանագրի գինը սահմանված է եղել 191 միլիոն 600 հազար դրամ, բայց ընկերությունը 15 միլիոն դրամի զեղչ է արել։ Հենց այս ընկերությունն է ծակել Հանրապետության հրապարակի պատմամշակութային շենքերը, խոստանալով ապամոնտաժումից հետո անցքերը լցնել։ Փաստի տեղեկություններով Արցախում Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ ուժերի հրամանատար գեներալ-մայոր Անդրեյ Վոլկովը տևական ժամանակ է ադրբեջանական կողմի տեղեկատվական թիրախում է։ Մի քանի ամիս է ադրբեջանական քարոշամեքենան լծված է Վոլկովի նկատմամբ տոտալ գրոհներով, թերթի տեղեկություններով իրենց նպատակներն իրականացնելու համար ադրբեջանցիները փորձում են նաև Մոսկվայում տարբերակներ փնտրել, իբրև թե հիմնավորել, թե Վոլկովը հայանպաստ դիրքորոշում ունի, ինչի համապատասխանում խաղաղապահների չափանիշներին, չի պահպանում տոլերանտությունն ու հավասարությունը կողմերի միջև։ Ամենաթեթև ուսումնասիրությունն անգամ ցույց է տալիս ադրբեջանական բազմաթիվ կայքեր ու Telegram-յան ալիքներ, ռեպորտաժներ են պատրաստում, որտեղ Վոլկովին փորձում են ներկայացնել որպես հայերի շահերը սպասարկող։ Այս շրջանում գեներալին ուղված տարբեր ֆեյք տեղեկություններ ու տեսանյութեր են հրապարակվում, փորձ է արվում արհեստական ֆոն ստեղծել նրա անձի շուրջ։ Հրապարակն էլ գրում է Ջերմուկի քաղաքացիները, պատմում են, որ սեպտեմբերյան պատերազմից հետո քաղաքի տարբեր հատվածներից պարզ երևում են թշնամու դիրքերը։ Քաղաքը գտնվում է թշնամու ամբողջական դիտարկման տակ։ Ջերմուկի ավականու ապրելու երկիր խմբակցության ղեկավար Սյուզաննա Ավետիսյանը թերթին ասել է, որ հենց քաղաքի կենտրոնից տեսանելի է դա, սակայն չի կարող նշել, թե քանի դիրք կա կոնկրետ, որտեղ են դրանք տեղակայված։ Ամանորն է մոտենում, Ավետիսյանը նշել է, մի շարք հյուրանոցներում ամրագրման համար ազատ տեղեր չեն մնացել, ինչ վերաբերում է բնակչության շրջանում տիրող տրամադրություններին, նա ասել է, վաղ կա մարդկանց մեջ, նույնը չէ, ինչ սեպտեմբերի 13-ից առաջ, մարդիկ սպասում են, թե ադրբեջանցիները երբ պետք է գան։ Անդրադառնալով զբոսաշրջիկների հոսքին, նա նշել է, որ նրանց քանակը կքչացել է, եթե համեմատենք նախորդաշունների հետ։ Հրապարակը գրում է Shark SP-ն, որը նույն 5-րդ ալիքն է հայցադիմում է ներկայացրել դատարան, որով դատարանից պահանջում է ԿՊԱԿ-ն պատգամավոր Խաչատուր Սուքյասյանին պարտավորեցնել զրպարտություն համարվող տեղեկությունը հրապարակային հերքել։ Հեռուստաընկերությունը ոչ նյութական վնասի փոխհատուցում էլ է պահանջել 200 000 դրամի չափով։ Հայցը ներկայացվել է նոյեմբերի 25-ին և մակագրվել դատավոր Մուրադ Հովակիմյանին։ Թերթը հիշեցնում է, որ Խաչատուր Սուքյասյանը 5-րդ ալիքի լրագրող Արփի Սուքյասյանի հարցից հունից դուրս էր եկել. «Ձեր սեփականատերը գող է ու ավազակ, ոչ մի բան չի արել երկրի համար, միլիարդավոր դոլարներ ունի», ասել էր նա, և շարունակել, թե ինքն ապօրինի գույք չունի, իսկ 5-րդ ալիքի սեփականատերը ունի։ Թերթը նշում է, 5-րդ ալիքի սեփականատերը Ռոբերտ Քոչարյանի թիմակից Արմեն Թավադյանն է, 90-ականներին Ռուսաստանում Արցախի պաշտոնական ներկայացուցիչը։ Ժողովրդում կարդում ենք ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղամ Մանուկյանին մեղադրանք առաջադրելու համար խորհրդարան կգա գլխավոր դատախազը։ Նա հայտնվել է իրավապահների ուշադրության կենտրոնում քուրդ ազատամարտիկների Թուրքիայում հայտնվելու դեպքով արած հայտարարության համար։ ԱԺ կանոնակարգ օրենքի 108-րդ հոդվածը սահմանում է պատգամավորի նկատմամբ քրեական հետապնդում հարուցել կամ ազատությունից զրկել հնարավոր է միայն ազգային ժողով դատախազի միջնորդության հիման վրա։ Ընդ որում,
պատգամավորի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելուն կամ նրան ազատությունից զրկելուն համաձայնություն տալու մասին այժմ որոշումն ընդունվում է գաղտնի քվեարկությամբ։ Մանուկյանը ԱԱԾ-ում հարցաքննվել է, թերթը ավելի վաղ գրել էր, որ քրդերի Թուրքիայում հայտնվելու առեղծվածային դեպքով քրեական գործ է հարուցվել։ Երկու քրդերը Հայաստանում էին 21 թվականի օգոստոսի 16-ին, Աբորինի հատել էին Արաքսկետը և անցել Հայաստանի պետական սահմանը, հիշեցնում է ժողովուրդը։ Մեկ այլ հոդվածում թերթը գրում է, որ ազգային ժողովի քպական պատգամավոր Դավիթ Հրանելյանը նկարչությունից ու քրեական ենթամշակույթից զատ ֆուտբոլով էլ է հետաքրքրվում։ Արայի Քարությունյանի արվեստագետ Սանիկը ոչ ավել, ոչ պակաս քրեական ենթամշակույթի առանձին ներկայացուցիչների հետ է մտերմություն անում, այժմ էլ փաստորեն սպորտի ոլորտում է փորձում քայլեր անել, թերթի Սյունիքյան աղբյուրների փոխանցմամբ։ Գանձասար կապան ֆուտբոլային ակումբով հենց Դանիելյանն է զբաղվում, խոսակցություն կա, որ ակումբը նրանն է։ ԿՊԱ-ական պատգամավորը կապան Գանձասարի բոլոր խաղերին ներկա է, ակումբի հետ կապված ցանկացած բան ինքն է որոշում, իսկ Փաշինյանի դեռ 18-ի հոկտեմբերին կապանում արած հայտարարությունը Մատի Փաթաթան դարձրած, թե ֆուտբոլը պետք է կապան վերադառնա, հասել է նրան, որ գործադիրը ամեն ամիս 8-ից 9 միլիոն դրամ է փոխանցում ակումբին, թե ինչ վրցնահարվածով է նկարիչ պատգամավորը ֆուտբոլի ասպարեզում հայտնվել, թե թե փորձել է ճշտել անձամբ նրանից, նա ասել է, այո, ակումբի բոլոր խաղերին հետևում եմ, այո, գործադիրի ինտեղեկություններով ֆինանսական օժանդակություն է տալիս, հուսանք ակումբն այնքան կաճի, կզարգանա, որ որոշ ժամանակ անց պետական աջակցության կարիք չի ունենա, ինչ վերաբերում է խոսակցություններին, թե ակումբն ինն է, ապա դրանք կարող են գոյություն ունենալ, ասել է նա, փաստացի լուրը հաստատելով, գրում է ժողովուրդը։